Հանուն հոր եւ որդվո եւ օգնույն Սրբո, ամեն։ Երբ Հիսուս այդ լսեց, այնտեղից նավակով առանձին գնաց միամայի տեղ, եւ ժողովրդի բազմությունը լսեց այս քաղաքներից հետիոտն նրա ետևից գնաց, եւ երբ նա ցամաք ելավ, տեսավ բազում ժողովուրդ, գտած նրանց եւ բժշկեց նրանց հիվանդներին։ Երեկոյան դեմ աշակերտները մոտեցան նրան եւ ասացին. Այս տեղը ամայի է եւ օրը տարաժամել է, արձակիր այդ ժողովրդի բազմությունը, որպեսզի գնա շրջակա գյուղերը իր համար ուտելիք գտնի։ Եվ Հիսուս ասաց. Հարկ չկա, որ նրանք գնան, դուք նրանց ուտելու բան տվեք։ Եվ նրանք ասացին նրան. Այստեղ ուրիշ բան չունենք, բացի 5 նկանակից և 2 ձկից։ Եվ նրանց ասաց, այստեղ բերեք այդ։ Եվ հրամայեց ժողովրդի բազմությունը նստեցնել խոտի վրա, և վերցնելով 5 նկանակն ու 2 ձկները, նայեց դեպի երկինք, օրտնեց, կտրեց, և նկանակներն աշակերտներին տվեց, իսկ աշակերտները ժողովրդին։ Բոլորը կերան և հագեցան, և 12 սակար լիքը կտորտանքների մնացորդներ վերցրին, և նրանք, որ կերան, մոտ 5000 հոգի էին, չհաշված կանանց և երեխաներին։ Ընթերցումը հացի առաջին բազմացման դրվագներ, դեպքներ ավետարանում։ Այսօր ես ուզում եմ մի քանի հանգամանքների վրա կանգ առնել այս դրվագից։ Նախ, աշակերտները մոտեցան Հիսուսին և ասացին, թույլ տուր, որ այս ժողովուրդը գնա, իրենց համար հաց հայթայթեն, կերակուր հայթայթեն, որովհետև առավոտից այստեղ են և ոչինչ չեն կերել, սոված են։ Մարդը սոված է։ Եվ մարդը միշտ հացի խնդիր ունի լուծելու։ Այս հացի խնդիր ավելի լայն հասկանանք։ Այսինքն միշտ այս աշխարի մեջ հոգսեր հոգալու խնդիր ունի։ Եվ աշակերտները Հիսուսին ասում են, թույլ տուր, թող գնան իրենց հոգսերը հոգան։ Հիսուսն ասում է, պետք չի, որ գնան։ Ո՞վ է արարել մեզ, Աստված։ Ասում է, եթե ես երկնքի թռչուններին և դաշտի գազաններին կերակրում եմ, միթե ձեզ չպիտի կերակրեմ, ով թերահավատներ։ Աստված, եթե մարդուն ստեղծել է, մարդու կերակուրն էլ, մարդու ապրելու միջոցներն էլ ստեղծել և տվել է մարդուն։ Մարդը ոչինչի պակաս և կարիք չեր ունենալու, եթե մնար Աստծո շնորի մեջ, եթե չհեռանար աստվածային պատվիրանից, եթե չլքեր իր արարհիչ Աստծուն, որևէ բանի մասին հոգալու խնդիր չեր ունենալու։ Բայց մարդը հեռացավ և կարծում է, թե ինքն իրենով կարող է հոգալ իր պետքերն ու կարիքները։ Եվ աշակերտներն էլ այդպես էին մտածում, ասում էին, թողնենք, թող գնան, իրենց գլխի ճարը տեսնեն, իրենց հացը հայթայթեն, թողնենք, թող գնան։ Հիսուսն ասեց, ոչ, պետք չի թող, որ գնան, թող մնան այստեղ, դուք պիտի տաք իրենց ուտելիքը։ Երբ Իսրայելի ժողովուրդը անապատում անցնում էր, Աստված ասում է, երկնքից հաց տվեց նրանց ուտելու, մանանան տվեց։ Ոչինչ չկար անապատում, հետո տրտնջացին, ասեցին, մենակ մանանայից հոգնել ենք, միս ենք ուզում ուտել, Աստված միս էլ տվեց անապատում։ Այսօր մենք մարդիկս աշխարի մեջ ամեն ինչ անում ենք, որ առատ հաս և առատ կերակուր ունենանք, ոչ միայն սննդի կարիքը բավարելելու աստիճան,
այլ նաև հագենալու աստիճան, շվայտանալու աստիճան, զեխանալու աստիճան, մեր քիմքը հաճեցնելու աստիճան։ Մինչդեռ սնունդը ընդամենը կյանքը պահելու համար էր, և Աստված սա մեզ միշտ տալու էր, բայց մենք թողել ենք Աստծուն, և ուզում ենք առանց Աստծու մեր սովը հագեցնել, չի լինելու։ Հովանու ավետարանի 6-րդ գլխում Տերն ասում է. Գնացեք, աշխատեք ոչ թե կորստական կերակրի համար, այլ հավիտենական կյանքի կերակրի համար։ Ինչ է ասածը մեծ հաշվով, ժողովուրդ ջան։ Մեծ հաշվով ասածն էն է, որ թողել ենք մեր հավիտենական սկիզբը, մեր հավիտենական լինելությունը, էությունը, և ընկել ենք անցողիկի ժամանակավորի մարմնավորի հետևից, և անընդհատ մտահոգվում և մտատանջվում ենք օրվա հացի, օրվա ապրուստի, քնելու, արթնանալու, հագնելու, ուտելու, խմելու, չգիտեմ, զբոսնելու, զվարճանալու մասին։ Մինչդեռ Աստված մեզ հավիտենական կյանքի կերակուրը տալիս։ Թողել ենք, չենք ուզում։ Եվ ինչքան էլ մենք փնտրում ենք, ինչքան էլ ջանում ենք, ինչ էլ գտնում ենք, մեզ չի բավարարում։ Մեկա տեսնում ենք, որ էլի սոված ենք մնացել, էլի մեր սովը չի հագեցել, որովհետև ճշմարիտ կերակուրը չենք ճաշակում, որովհետև պատրանքի հետևից ենք գնացել, իսկ պատրանքը մարդու հոգին երբեք չի կարող կշտացնել։ Մենք այնքան բաների կարիք ունենք այս աշխարհում, որ այդ բոլոր բաների կարիքը, եթե մտածենք, մի կյանքը չէ, 10 կյանքը չի բավարարի, որ մենք այդ ամենը լրացնենք, որ այդ ամեն ինչին հասնենք։ Մինչդեռ շատ հեշտ է ամեն ինչ լրացնել և ամեն ինչին հասնել, գիտեք ինչ է պետք։ Ընդամենը Աստված ունենալ, ընդամենը Աստծո մեջ լինել, ընդամենը Աստծո հետ լինել։ Մարդու այդ բոլոր կարիքներն առաջացան, երբ որ մարդը բաժանվեց Աստծուց, երբ որ մարդը հեռացավ Աստծուց, լքեց Աստծուն։ Մինչդեռ երբ մարդն Աստծո հետ էր, Աստծո մեջ էր, ոչնչի կարիք չուներ։ Եվ սուրբերի վարքերը, երբ որ ժամանակ առ ժամանակ կարդում ենք, տեսնում ենք, որ նրանք ճգնությունների մեջ, անապատներում, խորշերում, ծերպերում, գբերում ոչնչի կարիք չունեին, իրանք երանության մեջ էին, որտեղ իրենք առատպես ունեին այն, ինչ մարդուն պետք է, Աստված ունեին, Աստծո ներկայություն ունեին իրենց կյանքի մեջ, իրենք Աստծո մեջ էին։ Քրիստոսն ասում է, դուք տվեք դրանց կերակուր, ճշմարիտ կերակուրը, ճշմարիտ հացը Աստծուցը, և մենք Աստծուց պիտի հայցենք։ Թողած այս ճանապարհը մենք որոշել ենք դեգերենք աշխարի մեջ, երկրից երկիր գնանք, տեղից տեղ ընգնենք, գործից գործ փոխվենք, ինչի համար, հաց հայթայտելու համար։ Մինչդեռ ասում է Աստված, ես պիտի տամ ձեր օրվա հացը, դուք մնացեք Աստծո պատվիրանի մեջ, դուք մնացեք Աստծո սիրո մեջ, դուք մնացեք առաքինի կյանքի մեջ, ինչ որ Աստված թելադրել է մեզ։ Այսօր Եսայի մարգարեությունից ընթերցում տար, ասում է հացը պիտի կտրվի, սոված պիտի մնակ, իշխանը, իմաստունը, օրենսգետը, քահանան ձեր միջից պիտի վերանան, մանուկները ձեզ պիտի իշխեն, տգետները ձեզ վրա իշխան պիտի լինեն, և չեք գտնելու մեկին, որ ասեք արի մեզ իշխիր, արի մեզ կառավարի։
Որովհետև ում գտնեք, պիտի ասի մեր տանը հաց չկա։ Ես ոնց ձեզ կառավարեմ։ Տանը հաց չկա։ Սողոմոնը հաց խնդրեց Աստծուց, որպեսզի կարողանա կառավարել իր ժողովրդին։ Ասեց Տեր Աստված, ոչինչի կարիք չունեմ։ Քո Աստվածային իմաստությունը եւ շնորհ առաք ինձ, որպեսզի ես կարողանամ կառավարել իր ժողովրդին։ Աստվածային հացից պարպված մարդը ոնց կարա ապրի այս աշխարհի մեջ, այլ չեմ ասում կառավարի մարդկանց։ Այսօր այս հացի սովն է աշխարհի մեջ։ Եվ նորից ու նորից հիշում եմ Ավետիք Իսահակյանի խոսքերը, բազմիցս արդեն հիշված, ես ձեզ ասում եմ, կգա հոգու սով, և դուք կքաղցեք ճոխ սեղանների շուրջ։ Ավելի ճոխ մեր սեղանները չեն եղել երբևէ քան այսօր են, բայց ավելի քաղցած մենք չենք եղել քան այսօր են, որովհետև Աստծուց չենք խնդրում մեր հացը։ Աստծուց չենք խնդրում մեր հոգու հացը։ Մենք այսօր հոգով մեռած ապրում ենք միայն մարմնով։ Դրա համար էլ այս վիճակի մեջ ենք։ Իսկ մարդը կենթանի չի, մարդը հոգևոր արարած է, մարդը աստվածապատկեր արարած է, և առանց հոգու մարդը կորցնում է իր մարդ լինելու վիճակը, և մարդը վեր է ածվում կենթանի, անասունի։ Ուրեմն առավել, քան մեր ստամոքսի և մարմնի հացը հոգալը, հոգանք մեր հոգու հացը։ Խնդրենք Տիրոջից իր աստվածային ողորմությունը, իր աստվածային շնորը, որովհետև Աստված փոքր բանով կերակրում է մեծ բազմություններ։ Մի փոքր նշխարով պատարագի ժամանակ կերակրում է մի քանի հարյուր մարդ կամ ավելի։ Քրիստոս նույն ավետարանի 6-րդ գլխում Հովանու ասում է, եթե իմ մարմինը չուտեք, իմ արյունը չխմեք, ձեր մեջ կյանք չկա, դուք հարություն չեք առնի, երկնքի արքայություն չեք առնի։ Մոռացել ենք Քրիստոսի մարմնի և արյան հաղորդության մասին և մտածում ենք միայն մեր մարմնի պետքերի ու կարիքների մասին։ Բա ոնց պիտի լինի, բա մի օր այս կյանքը պիտի վերջանա, այդ մեր կերած խմածը ինչ ազնելու, այդ մեր կերած խմածը, հակած կապածը, ապրած ու վայելածը մեզ օգնելու են, թե չեն օգնելու այդ օրը, երբ մենք պիտի կանգնենք Աստծո դատաստանի առաջ։ Հակառակն է մեզ օգնելու, մեր չկերածն է մեզ օգնելու, մեր չխմածն է մեզ օգնելու, մեր պահքերը, մեր ողորմությունները, մեր առաքինություններն են մեզ օգնելու այդ օրը միայն, մեր աղոտքն է մեզ օգնելու, մեր զղջումն ու խոստովանությունն է մեզ օգնելու, մեր մեղքերից հեռացումն է մեզ օգնելու։ Թող Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը ամենքիս հետ լինի։ Ամեն։